Հետև թրիչք, փափուկ, վայրեջք, բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը եւ այսօր խոսելու ենք ճանապարհորդություններից եւ արկածային հետաքրքիր պատմություններից։ Ճանապարհորդությունն արկած է եւ ճամփորդելիս Հենրի Միլլերը խորհուրդ էր տալիս բացահայտել քեզ համար մի անծանոթ եկեղեցի, որի մասին ոչ ոք նախկինում չի լսել, որը ոչ ոք չի տեսել, որտեղ ոչ ոք չի այցելել, ավելի լավ է այդպես, քան ժամանել հռոմ եւ անցնել այն բոլոր մասերով, որոնց մասին գիտեն բոլորը եւ կարող ես կարդալ ցանկացած թերթի հոդվածում։ Այցելեք նաև Հռոմի նրբանցքներով, մի խոսքով մարդիկ, դասականները շատ հաճախ խորհուրդ են տալիս այցելել այն մասերը, որոնք տուրիստական չեն, որպեսզի իրականում ծանոթանաս այդ քաղաքի, երկրի մշակութային տեսակին եւ տարբերություններին։ Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը եւ մի փոքր ճամփորդություն աշխարհով։ Մեր կյանքի ամենահիշարժան պահերը հաճախ լինում են նաև ճանապարհորդությունների ժամանակ։ Եթե տարվա ընթացքում չի հաջողվում մեկնել որևէ երկիր, ապա ամռան գալուն պես մարդիկ սկսում են մտածել, թե ուր գնան հանգստանալու, եւ որ նույնպես կարևոր է ում հետ։ Եթե ցանկանում եք, որ ճամփորդությունը լինի հետաքրքիր եւ ոչ թանկարժեք, ապա առաջին հերթին պետք է այցելեք Իսպանիա։ Ֆինանսատնտեսական ճգնաժամը գների նվազումը Իսպանիան դարձրել են ավելի հասանելի։ Ի դեպ, Իսպանիան ամենահյուրընկալ երկրների ցանկում երկրորդ տեղն է զբաղեցնում։ Հաջորդը, ուր պետք է այցելեք, Բոլիվիան է։ Այնտեղ կան հարմար հյուրանոցային համարներ, ընդամենը 10 ամերիկյան դոլարով։ Դա ամենախնայող առաջարկն է հարավային Ամերիկայում։ Իհարկե չենք մոռանում նաև Բրազիլիայի մասին։ Բրազիլիան համարվում է աններևակայելի գունագեղ երկիր։ Ամեն տարի փետրվարի վերջին Բրազիլիայում տոն է, կարնավալային մեծ տոն, աշխարի ամենագունեղ, ամենահայտնի, ամենաաղմկոտ ու գեղեցիկ շոուն՝ կարնավալը։ Կարնավալի գլխավոր հանդիսությունը Ռիոյում սամբայի ցուցադրությունն է։ Մարոկոն վերջերս է սկսել գրավել աշխարհի տարբեր զբոսաշրջիկներին։ Այն զարմանալի պետություն է, որը պահպանում է հին մշակութային ավանդույթները։ Ամենագունեղն ու հետաքրքիրն այնտեղ պարի ավանդույթն է։ Ի տարբերություն Աֆրիկայի մյուս երկրների, պարը ցածր տեսակի ավանդույթ է այստեղ, և կանայք իրավունք չունեն պարել օրինակ բուգի-վուգի, իսկ քաղաքը հայտնի է Ահիդոուս պարով։ Հայտնվելով Հնդկաստանում, մի փորձեք տեղի բնակիչներին ողջունել ձեռք սեղմումով։ Այնտեղ ընդունված չեն ձեռք սեղմումները։ Երկու ձեռքերն իրար միացրած բարձրացնում են ծնոտի մոտ, ինչպես աղոթելիս, և իհարկե խոնարհվում են նամաստե ասելով։ Հատկերպ նրանք նաև բարևում են հյուրերին։ Որքան էլ տարօրինակ է, հնդիկները չունեն ազգանուն։ Նրանց անունը բաղկացած է իրենց, հոր, ազգի և տարածքի անունից, որտեղ նա ապրում է, իսկ ազգանուններն այնտեղ նշանակություն չունեն։ Որտեղ էլ որ լինեք, աշխատեք այցելել բոլոր տեսարժան վայրերը և իհարկե ճամբրուկում տեղ պահեք հաճելի հիշողությունների համար։ Ամեն անգամ, երբ փոխում ես հեռուստատեսության ալիքները եւ ամեն անգամ, երբ տեսնում ես, թե ինչ է կատարվում աշխարհի ԶԼՄ-ների էջերում, հասկանում ես, որ երբեմն պետք է լինել լավատես, երբեմն պետք է անդրադառնալ ուրախ պատմություններին, եւ մենք այսօր փորձել ենք անել հենց այդ՝ ճամփորդական ճամպրուկից ընտրելով միայն արկածային հետաքրքիր եւ ուրախ պատմությունները, որոնց ականատեսներն են կամ հենց գրողները մեր այսօրվա հյուրերը, հանրահայտ արտիստներ, մարդիկ, Հայաստանի հանրապետության սիրված դեմքեր։ Հրավիրենք մեր առաջին հյուրին, Հայաստանի հանրապետության վաստակավոր արտիստ, կոնսերվատորիայի դասախոս Դուդուկահար Կամոս Էրանյան։ Բարի երեկո, համեցիր Կամոս, շնորհակալություն գալու համար։ Եկել եմ շատ շնորհակալ հրավերքի համար։ Եկել եք միանգամից ինքնաթիռից այստեղ, թե հասցրել եք գոնե շնչել արտաշնչել նույն։ Չէ, հասցրել եմ, արդեն երկու օր է Երևանում եմ։ Կամո, անհավանական քանակի եւ հաճախակի թրիչքներ եք ունենում, հետաքրքիր է, դա սովորելու բան է, թե ամեն անգամ թրիչք ունենալիս նորովի եք վերաբերվում եւ սպասում եք նոր հետաքրքիր արկածների։ Ես մեկ-մեկ հումոր եմ անում, ասում եմ Սամալյոտի իմ երկրորդ տունն է, արդեն սովորել եմ, շատ թեթեւ եմ տանում թրիչքները։ Ես ասեմ, որ Կամոն ճամփորդելիս միշտ իր հետ ունի իր կախարդական փայտիկը, այդ հրաշք նվագարանը, դուդուկը, որը նրա մշտական ընկերն է։ Կամո, փաստորեն դուք միայնակ չեք ճամփորդում։ Այդ դուդուկը, որ չլեր, ես այդքան չէի ճամփորդի։ Սա իհարկե երաշխավորն է։ Հրավիրենք մեր մյուս հյուրերին՝ Վաչե Թովմասյան եւ Գայանե Մանուկյան։ Վիտամին ակումբի դերասան սցենարիստ Վաչե Թովմասյանին գիտեն, ինչպես նաեւ լրագրող, սցենարիստ Երևան 2.0, տարբերություն կա նախագծի մասնակից Գայանե Մանուկյան։ Համեցեք։ Շնորհակալ ենք գալու համար։ Անչափ հաճելի է, որ գոնե մեր տաղավարային պայմաններում մենք կարողանում ենք այսպես հավաքվել։ Վաչե, հաճախ եք ճամփորդում։ Գործի բերումով, այո, իհարկե։ Հետաքրքիր է, մենք անընդհատ նշում ենք գործի փաստը, իսկ առանց աշխատանքի առիթ չէր լինի, որ դուք ճամփորդեիք։ Ամուսնության բերումով։ Կամ գործի, կամ ամուսնության։ Էլի կիսա գործնական է ստացվում։
Գայանե, դուք հաճախ եք ճամփորդում։ Ես հաճախ եմ ճամփորդում, հաճախ էի ճամփորդում, մինչ Հայաստան վերադառնալս, եւ ունեմ այն համոզումը, որ ճամփորդությունները միշտ ճակատագրական են, եւ հանդիպում ես միշտ այնպիսի մարդկանց, ովքեր ոչ միայն կամասին, նաեւ որոնք այս կամ այն կերպ քո ճակատագրում ինչ որ մի դեր խաղում են։ Վերջին իմ ճամփորդությունը շատ ճակատագրական եղավ եւ ես վերադարձա։ Չէ, դրանից առաջվանները լպատմի, ոչ։ Գանը, երբ խոսեցիք ճակատագրական փաստերի մասին, այո, կյանքը փոխում են մարդու ճակատագիրն էլ որոշառումով, բայց արդյոք նկատի ունեիք Վաչեին հանդիպելը։ Ի նկատի ունեմ Վաչեին հանդիպելը, եւ ինչու բացատրեմ, երբ ես որոշեցի, որ պետք է մեկնեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դա որևէ կերպ պայմանավորված չէր իմ աշխատանքային նկարտումներով կամ կարիերայի, պարզապես ներքին ձայնի հետևելով եւ վստահելով այդ ձայնին, ես մեկնեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որտեղ եւ հանդիպեցի եւ ծանոթացա Վաչեին։ Վաչե, հետաքրքիր է, որ դուք ապրելով Հայաստանում մեկնում եք Գանեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ Մոսկվայից։ Մոսկվայից։ Ես էլ մեկնում եմ Հայաստանից, հա, ուտեմ։ Մեստը встреча изменить нельзя։ Հանդիպում եք ամոնը։ Յարմուշը тоже, որովհետեւ Արմուշն է հենց բան հանդիսացել, ոնց որ ասում եմ, մեր ծանոթանալու պատրվակը ինքն է հենց ծանոթացրել մեզ, պատահմամբ հանդիպում եմ Գանեն, որ իրար հետ միասին բազայում են եղել ճանաչումը, հրավիրում է մի երեկույթի, որտեղ ես էլ եմ այնտեղ Ամերիկայում, հա, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ասես լրիվ պատահականության, ասենք ծանոթանում ենք, տենց բան, ես ցույց եմ տալիս իմ կատվի նկարները, ինքը իր շան բան, ես իմ սիրած նկարը, ինքը իր սիրած ֆիլմը, ու տենց արդեն ինչի համար որ գնացել է, ասենք շատ ամիսներ առաջ էի պլանավորել Հեռնան Կատանը, արգենտինացի լուրջ երաժիշտ է, իրան լսելու արդեն մոռացել է իրան, ասենց իրար հետ հերախոսի մեջ ցս նայելով, բան։ Ու տենց Գայանը, որոշեցի գնալ ընդմիշտ, թե ուղղակի գնալ ճամփորդելու նպատակով։ Որոշեցի գնալ ճամփորդելու, որոշակի գիտելիքներ հավաքելու, սովորելու ռեժիսուրա եւ իհարկե վերադառնելու Հայաստան, բայց ոչ այդքան վաղ, որքան որ ստացվեց, որոշել էի ավելի երկար մնալ, որոշ կարիերա ստեղծել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց այդ բոլորին պլաններ, ասում են, մենք պլանավորում ենք, իսկ Աստված վերևից ծիծաղում է մեզ վրա։ Կա նման բան, բայց ես պատկերացրեցի Վաչեի հարցը, Գայանե, վաղը ինչ ես անում, դեռ չգիտեմ, բայց ինչի, դե գնանք Հայաստան։ Եվ դուք եկաք Հայաստան։ Մոտավոր այդպես էլ եղա։ Որքան շփվեցի ԿՄՆ-ում։ Դու այդ հանդիպումից հետո դե տենց միանգամից ամեն ինչ չի լինում իհարկե, հետո հրավիրեցի մեր շոուին, պատկերացրեցի։ Մեր շոուին հրավիրեցի, տեղից հետո ինչ որ տենց երեկո անցկացրեցինք միասին ու պետք է գնամ Հայաստան, ընենց հաստատել որ վերջանում է այդ մեր ճամփորդությունը, դե հաջող, բան, հաջող, հաջող։ Ես չգիտենք ինչ, ես դատարկության ինչ որ զգացում, բան, բայց լավն էր, որ մի 20 օր հետո նորից արդեն 40 օրով գնացինք Լոս Անջելես, ուտեղ արդեն ոնց որ մեր պլանավորեցինք մեր Հայաստան վերադառնալու բոլոր կետերը։ Բրավո, կեցեք, ահա ձեր ճամփորդական հետաքրքիր պատմություն։ Ներկայացնեմ մյուս հյուրին, մարդ, որը երևի հաշիվը կորցրել է իր ճամփորդությունների քանակի, մարդ, որը ճամփորդում է ոչ միայն բեմում, ոչ միայն պարողների հետ, այլև իր անձնական գործերի, կյանքի, ընտանիքի հետ միասին եւ ամեն անգամ տարբեր ձևով, մեր սիրելի գործընկեր, շատ սիրելի հյուր, մենապարող Հրաչ Բադալյան։ Իհարկե, ես պետք է նշեմ նաև, որ Հրաչ Բադալյանը Հայաստանի Հանրապետության Պարարվեստի Պետական Բարեկամություն Անսամբլի մենապարողներից եղել տարիներ եւ ինձ թվում է ոչինչ չի փոխվի Հրաչ անկախ տարիներից։ Դե վաղուց էր արդեն։ Հիմա հիշենք, թե բարեկամության հետ եւ թե առանձին շատ եք ճամփորդել դեռս խորհրդային տարիներին։ 1978 թվականին առաջին շրջակայությունս է եղել։ Այն ժամանակ խորհրդային տարիներին տարվա պլանը կար, այդպես կազմում էին, 3 ամիս Հայաստանի շրջաններով էինք շրջագայում, դա էլ իր կոլորիտով, իր հումորային շատ պատմություններով լի շրջագայություններ էին, 3 ամիս սովետական միության տարածքում, ու ոնց լիներ տարին 2-3 հատ արտասահման, ենել այն ժամանակ կապիտալիստական երկիր, ասենք շատ դժվար էր։ Հետո մենք ախր շատ մեր դասիրակությունը հոկտեմբերի պիոներ բան, շատ բաներ կար, մենք չգիտեինք ու մեր մեջ բան էինք որոշել երեխեքով, որ մի բան մեզ համար նորություն տեսնում ենք։ Երեխեքից մեկը չեմ հիշում, առաջինը ով ասեց, Գայանը մեր, ասեց մի բան, որը տենց լինում էր արտարոց, նայում ենք իրար, ասում ենք բե, դա չգիտենք, հիմա ի՞նչ մեխ ունենք, չտեսենք, չենք տեսել էլի, հա, ու առաջինը գնացել ենք, չեմ հիշում որ երկիրներ, թանգանոց բան են հրավիրել, են մեծահարուստ հայեր էին, հրավիրեցին ռեստորան, շատ թանգանոց, ու
Վերել են նա, որ ամեն մեկից գլխին երկու հոգի կանգնած այդ մատուցողները ասես բարիկներով, բան, հիմա մենք էլ ասես նայում ենք վախեցած, չգիտենք ինչ պետք անենք, բերեցին ասես փիալայով բան էր, ինչ որ հեղուկ էր, մեջը լիմոնի հատիկներ էր ասես, լիմոններ կտրտած գցած, հիմա մինչև վերում են այդ մյուս մնացած սեղանի ինչ որ պետք է ուտեսները, տղերքով էինք ու հիմա նայում ենք իրար ինչ պետք անենք. Տղեկ չեմ հիշում, ով ասես տղերներից, ասեց այս երևի բանա, բերել են լիմոնի բանա, որ խմենք իշտահներս, ախորժակներս բացվի, ու մինչև այս մատուցողները բերում էին, մենք վերցրինք մի հատ սենց այս պիաները կենացարինք ու խմենք այս մատուցողները աչքերս սենց զար, հետո հասկացակ, որ ձկնեղեն էին բերում, որ ձեռը հետ պետքա վերջում լվանաս, էլ այդ լվանալու ջուրը խմեցինք նետել հավեսը, ու արդեն նայում ենք իրար ու սաղացնեն, բե, դուրս ենք եկի, ասնենք, հիմա չենք տեսել, ամոթ բան չի. Առաջին անգամ ով էր մանում, որ ասենք առանց ծորակը բացելու ջուրա գալիս։ Սենսորային։ Հա, այդ սենսորային է, հիմա անեկդոտ են սարքել եմ, ինտերնետ, բայց իրական մեր հետ պատահելա, որ եկել ենք հիմա նայում ենք, դրսից մեկը մտնում է, կանգնում ենք, եթե Միացյալ Նահանգներում այդ բրավոյի ժամանակ էր, հիմա ես չգիտենք ինչ անենք, հիմա չենք հիմա, տղեկից մեկը ոնց էր եղել, միամից ձեռքը անցել էր, հիմա եկել է գոռում է ուրախացած, եկել ասում է, ես գտել եմ, ինչ ես գտել, գնացել ենք բոլորս նայենք, ցավալի է, որ իհարկե, բայց ես ուրախ եմ, որ հիմա մեր երիտասարդները, մերոնք ավելի շատ տեղեկացված են, ես ինտերնետի հետ կապված եմ ասում, մեր ժամանակ իրոք չտեսեինք, շատ բաներ կա, որ մեր մեղքով չէր, էլի, հիմա որ հետ ենք նայում շատ շատ զավեշտալի, իհարկե բաներ կա այդ պատմելու չի հեռուստացույցով, այդ ավելի ծիծաղալու դեպքերը, այտենց մի քանի դեպք եղել է, այսօր մեր շատ ճանաչված մեր ընկերը Վարդանը, որը որ Միացյալ Նահանգներում է, էլի մանկության ընկերա, իրար այդ Վենետիկում շրջակ այդ նորից էլ հյուրախաղերի ժամանակ, ինքը շատ ջուր սիրող է, ջուր տեսնա մտնում է, կապչունի ամառ ձմեռ, որտեղ որ պատա ջուր տեսա, հանվում է մտնում է, Վենետիկում ուրեմն եկա, ասեց հենց իջանք տեղավորվեցինք, այդ դրեցինք, մեկ էլ ասեց ես մի հատ գցվեմ գամ, Grand Canal-ը, հա, հանվեց ու սենց կանալի մեջ, մինչև ընդեղ եկան մարդիկ, որ չի կարելի տեղ լողանալ, դե դրանք ամբողջ ջրերը լցվում է, հիմա մեր ընկերն է, մենք էլ կողքից ու բալետ ենք, ամեն ինչ ասես սկում է, կամուրջի տագից դուրս է գալի, ես ժողովուրդը նայում են, հիմա կանայք կան երեխեքի հետ, սենց երեխուն նայի, ասում է նայի գիժ է, այդ ձյաձյան էլի, հիմա չենք տեսել, գիտի ջուրա պետքա լողանա, հետո իմացանք, որ այդ ջրի մեջ չի կարելի լողանալ, դու ասես։ Հրաչ, միջայլուց այդ ժեստը, որ դուք ասացիք, արեցիք, Արգենտինայում, եթե ճիշտ եմ հիշում, նշանակում է ես մտածում եմ, ես այդպես կարծում եմ։ Դե տարբեր տեղեր, հա, ես վերջերս Քաթար են գնացել, ընդեղ էլ բարևելուց 3 անգամ քթով սենց պետքա կպցնես իրար։ Մենք էլ չգիտենք, այդ չեխերը բարևելուց դե ձեզ քթով սենց են անում։ Ինչ ա ուզում ես մարդ, ուզում ա պաչի բան չենք հասկանում։ Բայց չէ հիշեցիք Ռոբինզոնի են ֆիլմը, չէ հիշեցիք Ռոբինզոնի ջինջի։ Հա, դե այդ ա, որ չգիտես, պետք ա ինչը կփրկի հային, որը որոշ բաներ չի տեսել իր կյանքում, անավանդ խորհրդային տարիների փակուղուց հետո, իհարկե հումորը, կարճատև դադարից հետո կշարունակենք հրաշալի պատմությունը։ Որև ձեզ դուք կամո մնացականյանն եք, ասեցի գները կամոն եմ, բայց մնացականյան չեմ, սա դուդուկ եք, չէ խփում։ Ինձ մոտ շատ հետաքրքիր պատմություն է եղել միշտ Սոնա Շարգելյանի հետ։ Մասի մի րոպե, ես Հայաստանցի եմ, ես իմ խմիչքը հետս բերել եմ, թթի օղի 70 աստիճան, բերեցի բաժակ բերեք, բերեցի ես բացեցի, լցրեցի, մեկ էլ մի հատ ծերուկ վերցրեց, ես հոտ քաշեց, ես ամա, ասիկա դու կամավոր կխմեք։ Ճանապարհային քարտեզ, այսպես ենք խորագրել, բայց իրականում ես միշտ ասեմ, երբ որ հայը չի կարողանում ճանաչել ամբողջ աշխարհը, ապա տեղափոխում է այդ աշխարհը իր մեջ։ Հիմա անդրադառնանք Կամո Սեյրանյանին եւ նրա պատմություններին։ Կամո, Փարիզում էիք վերջերս, շատ գեղեցիկ հայկական համայնքի համար շատ գեղեցիկ ելույթ ունեցաք Արարատ Պարախմբի տասնամյակին, կպատմեք ինչպիսի պատմություններ էին ձեզ ուղեկցում։ Ասեմ, որ շատ հետաքրքիր ճանապարհորդություն էր, բավականին հետաքրքիր պատմություններով, ամենահետաքրքիրն էր, որ փետրվար ամսին ընկա Սենագետը ժողովուրդ ջան, ուրեմն տեսահոլովակի կադրեր եմ նկարանում, ես նավի վրա եմ, ուրեմն օպերատորը Բեյրութը հայ, անունը Կոկոյա, ողջունում եմ Կոկոյին, ասես Կամո ջան, արդեն ամեն ինչ լավ արի, փորձեցին ավիս թռնեմ արդեն մայթին, նավը փոքր հետ գնաց ու ընկա գետը, հիմա եկել եմ, պատմում եմ, չեն հավատում, վերջը մի կերպ։ Բայց կարևոր փաստ է, որ Կամոն ինքը ընկավ Սենագետը, բայց դուդուկը վերևում պահած, որ դուդուկին փրկի։ Հա, իրոք
Հետո որ արդեն բարձրացավ վերև, Կոկոն ասեց ամեն ինչ նորմալ, ասի Կոկո ջան, արվեստը զոհերել է պահանջում։ Շնորհակալություն Կամո, Ատենապետի պատմությունը քիչ անց կխնդրեմ, որպեսզի պատմեք։ Մհերը Հայաստանի երկի գեղեցիկ մեկնաբանությամբ եւ երկիչ, բարի երեկո Մհեր, նախքան ձեզ խոսք տալը հրավիրենք մեր մյուս հյուրերին եւս Արմավիա ավիաընկերության նախկին բորտուղեկցորդուհի Հայփոստ ընկերության օպերատոր Հասմիկ Ղևոնդյան։ Բարի երեկո, համեցեք Հասմիկ։ Ինչպես է, հիմա թրիչքների մեջ լինում եք, թե ոչ։ Ոչ։ Կարոտը չկա։ Կարոտը կա։ Կարող եք հիշել շատ տարօրինակ հետաքրքիր պատմություններ թրիչքի հետ կապված։ Знаете, есть случай, не забывается, но одну случай я не забуду никогда. Это было недавно в самолете, когда мы принимали роды на борту. Роды на борту принимали, роды? Да. Тղայր թե աղջիկ։ Աղջիկ։ Աղջիկեր եւ ցամը назвали девочки по имени Гасмик, потому что я принимала, да, я принимала роды. Այո։ Հա, հա։ Հասմիկ, փաստորեն նայ բուժքույր եք դարձել։ Ինքնաթիռը։ Այո, այո։ Գիտեք, ոն սովորական չվերթեր, обычный был рейс, мы летели с Новосибирска в Ереван. Ну, конечно, заметили, что беременная пассажирка заходит на самолёт. Спросили, сколько месяцев, но всегда пассажиры обманывают, точно ничего не говорят, сколько месяцев. И, ну, пришлось в 5 часов лететь с Новосибирска в Ереван, долго очень. Было внимание большое, если беременные уже должны мы более шадырлинэнг. И это самое... И после 2 часов полета я почувствовала что-то неладное. Она очень смущалась, вставала со своего места, все время проходила в хвостовую часть, туалетную комнату заходила, и как-то нам это показалось очень странно. Подходили, спрашивали, в чем дело, может быть, у вас что-то беспокоит, но... Она говорила, что я еду издалека, мне неприятно, я очень уставшая. У меня инакер. Айо, мя инакер. Ев, Тарычкин, мы номер 30 ропе до посадки, 30 минут до посадки, и мы почувствовали, что у нее схватки. Мы почувствовали, что почувствовали, да. Вы знаете, это я почувствовала, потому что все-таки я мать 2 детей, и это чувство мне знакомо. А синкан ереханель ворошец вайречка катарел. Այո, վայրիչ կատարեց, այո, այո, ծնվեց ոտում և վայրիչ կատարեց, այո, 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 այո. Շնորհակալություն Հասմիկ, ճամփորդական մեր ուրախությունն է Մհերը, իսկապես ուրախություն է, նրա այդ երբևիցե չես զանձրանում Մհեր։ Ճիշտ ասած, իմ ճամփորդական ինչ-որ հետաքրքիր պահերը կապված են մարդկանց հետ, իմ գոլեգաների, գործընկերների հետ։ Իսկ ուրիշներինը միայն շենքերի և շինությունների։ Ամեն մարդու մոտ տարբեր է սիրելիս։ Ինձ մոտ շատ հետաքրքիր պատմություն է եղել միշտ Սոնա Շարգելյանի հետ։ Բոլորը շատ ենք սիրում Սոնայի։ Մեր ողջույնները, մեր ողջույնները Սոնայի։ Ողջույն եք Սոնայի Շարգելյան։ Եթե նա թույլ տա, ես մի հատ պատմություն պատմեմ։ Այսինքն մի քանի հատ, ես չգիտեմ որը պատմեմ, բայց որը կարելի է, այն այլ կպատմեմ։ Չէ, թույլ չեն տալիս։ Դեսպանատուն վիզա էինք ստանում, դեռ չէինք մեկնել Յուրմլա, կանգնած էինք բոլորս, նազինները տեղ բոլոր երկիչներով հավաքված էինք, Սոնան դուրս եկավ, ասեցի Սոն, քոնը ինչ վիզա է, մուլտի է, ասեց Ազիզ, իմ համ մուլտի է, համ վիզա է։ Այդպես մի պատմություն։ Շատ հետաքրքիր պահեր է եղել, ինձ հետ էլ է եղել հետաքրքիր պահեր, այն ժամանակ չկար էլեկտրոնային տոմսեր, ինչ թված թե ինձ գնացել էին Ղազախստանի համայնքների, դեռ Մոսկվայում էի ապրում, ու պատկերացրեք, որ այդ տոմսը ես ուղղակի միամիտ գցում եմ աղբի մեջ ու հասկանում եմ, որ տոմս չունեմ։ Դե հա ինչ է, էլի Ղազախստանից ես 1 օր սպասել եմ աերոպորտում, որովհետև չկար, պետք է ինչ-որ կասան բացվեր։ Այդպես 1 օր մեր երեխեքը թռան, ես մենակ Ղազախստանում ամբողջ այդ տուրիստների հետ, որտեղ որ սուվինիերներ են ծախում, բոլորի հետ արդեն ծանոթացա, բոլորի հետ շփվեցի, այդպես հետաքրքիր բաներ եղել իմ կյանքում։ Հանրահայտ Ղազախ արտիստների հետ ծանոթացա։ Այո, այո։ Baby Face-ը բոլորը գիտեն ով է, հանդիսատեսն է բնականաբար կիմանա, որ դա հանրահայտ համաշխարհային աստղ է, Սևամորթ է նա,
Եվ մենք կանգնած ենք այդ տարի։ Եվ տարիքով Սևամորթը։ Նու, հա։ Այսինքն երեխայի հետ կապ չունի։ Հա, երեխայի հետ կապ չունի, baby face անունը բնականաբար։ Կանգնած ենք, շարված ենք, Էլի Սոնայի հետ կապված, այս անգամ Սոնայի մորքուրի Նարայի հետ կապված, շատ եմ սիրում Նարայի։ Մեր ողջունները Նարայի։ Ողջունները Նարայի։ Սոնայի ընտանիքը յուրահատուկ է եւ բոլորս նրան շատ սիրում ենք ու կանգնած ենք, տենց խոսում ենք, տենց նայում ենք Սիլի համերգը, հիշում ես Նազենի, եւ այդ պահին ուղակի Սոնայի մորքուրը, որ բարձր հակել էր կոշիկ, տենց ոտը ոնց որ հետ գնաց, հա, թեքվեցինք, տեսանք, որ կանգնած է հենց մեր հետեւը baby face-ը, ու մեր համար baby face-ը դա baby face-ն է։ Սենց երեքը մենք Նազոն, Սոֆին baby face-ն է նկարվենք, ման։ Այդ պահին Սոնայի մորքուրը ասեց հետ գնաց, կանգնավ այդ մարդու ոտին, ասենց քիչ ասեց I'm sorry կամ ներեղություն, բան։ Ասենց այդ մարդը ասենց զրպտաց, ասեց «Էս նեգրն ով էր»։ Baby face-ն է, Նարա, baby face-ը։ Ամենասարսափելի որ ով էր բառը, շատ լավ հասկանում են ամերիկացիները։ Over. Over. Սևականներ էլի։ Այսինքն իմ կյանքում Սոնա Շահգելդյանի հետ շատ պատմություններ ա եղել, մեկի մի հատ է պատմեմ, եթե գտնեք ճիշտ կմնա եթերում։ Ասեց, «Ազիզ, գնանք Եգիպտոսում ենք հանդիպում»։ Ազիզ, գնանք, ինձ այն սուվինիրներ են լինում, է, տարելկաներ են, ֆարաոնի նկար, Նիֆերտիտի, բան sense կան, չէ՞, սուվինիրներ։ Ասի գնացինք, լավ, գնացինք, խաղում տեսանք sense լիքը կա, մեծ, փոքր, sense շարված են, ասի Սոննա, ինչ լավնա, հետեւը այն հատուկ բան կա, որ դաշնամուրի վրա ես դնում կամ չգիտեմ, միտե կդնես, ասի Ազիզ, չէ, մենք դրա մեջ հաց ենք ուտում, 6 հատ մեծ առա, 6 հատ են փոքր։ Մենակ Սոննա կարա տես բանալի։ Սա իհարկե ճամփորդական ընկերների հետ կապված, բայց կան իրողություններ նաև այնտեղի բնակիչների հետ կապված։ Մենք գիտենք, որ հայկական համայնքի նկատմամբ բոլորս թուլություն ունենք եւ ուր գնում ենք, գտնում ենք հայերի, կամո։ Շատ հետաքրքիր պատմություն պատմեմ, ուրեմն Ամերիկայում եմ, խանութում գնումներ եմ կատարում, եկեր մի հատ կին մոտեցա, ասավ, երևի պարսկա էր, ասեմ, «Բարև ձեզ, դուք կամո մնացականյանն եք»։ Ասեցի, կները կամոն եմ, բայց մնացականյան չեմ։ Ասավ, դու եք, չէ՞ խփում։ Ասի չէ, դոլ եմ փչում։ Հրաչը, անհավանական քանակի պարային շրջագայությունն է, նաև թեթերանում, թե մենք գիտենք խոսքային տարբերությունները ինչ են։ Չնեղանան, հա, իմ ընկերները, շատ լավ ընկերներ ունեմ։ Ի դեպ ասեմ, որ մասնակցել են մեր այս Արցախյան պատերազմին, էլ Ասալայի տղեկի շատ լավ, առազատ բոլորին բարևում եմ ու բոլոր համայնքի լեզուներով կարողանում եմ, հա, իրենց նման խոսել, դա էլ գաղտնիք չի։ Հիմա հրավիրել են, չեմ ասի, որ երկրում հրավիրել են, մի օր այնքան ասեցին, «Եղբայր, օրը դա, օրերը դակնա, քեզի դանենք բադիբ դանք», բան որ գալիս են Հայաստան, գնում ենք բան խաշտանալ, բան։ Եսի եղբայր, 5 ամիս աստեղ եմ, ասի։ Երբ օտակացավ, սառեցավ, բան, երբ էլ երթանք, թասի բինգան, ասին, ուր փաթ օրը երեգոյան շարժվում ենք։ Ասի, օքե։ Այկան, հիմա մեկը երկու օքի տեղում հենց արդեն փախան, ես գործ ունեմ շափատ, բան, մնացին են տղերքը, որոնք որ թասի բինգան, որ տանեն պատիվ տան, մի խոսքով, չերկարացնեմ, վերով, բարձով ամբողջ այդ ամենագնացը բարձած գնում ենք, ասեմ, եղբայր, մի օրով են գնում, ես ամբողջ գիտայ Չինաստանի կերը ավակ եկել է քեսքան, ո՞վ պետք է ուտի։ Բա չէ, պետք է պատիվ տանք։ Ես էլ մի հատ մաղալ էի պատվիրել, շատ ծանր էլի, ասի դես մաղալն էլ վերցնենք, որոնք գետնի վրա հկրակ չենք վառել։ Երկու ժամ գնացինք, այդ ճանապարհից դուրս եկանք արդեն, դուրս եկանք այդ գրունտավոր ճանապարհ։ Մի երկու ժամ գնում ենք, հիմա մեկը մեկին հարցնում է, «Է, բարունագով գիշես, այդ ձառը որտեղ էր, այդ անդարը»։ Բան, հիմա մեկը մեկին գիշեմ, աստեղից էքզիտ դնենք, բան։ Դուրս եկանք այդ աբուչիներից, էլ դուրս եկանք անտարի մեջով, գնացինք, որ մի 4-5 ժամ արդեն սովածացել ենք։ Մեկը ասեց, «Ձա, անձարը դեստիս այստեղ են 4 տարի առաջ»։ Բան, եկանք, իջանք այդ մաղալը, դրեցինք կրակը, վառեցինք արդեն, բան, հակել են իրանք, աշխուշ սարքում են այդ փաստուրը դնում, մեկը երկու օքի էլեկտրոմոբիլով եկան ֆորմով։ Good morning, good morning։ Լուսը բացվել արդեն։ Ես ինչ եք անում, ասին, բարբեքյու, բան, ասին, բայց ոչինչ, որ ես private golf-ի դաշտա, ես իմ մեծահարուստիում golf-ի դաշտը ծառեք, դես է մաղալը դրեք, $275 շտրաֆ, դու գանեցին, դե ասին, իմա հանգցրեք, ես ձեր մաղալը ու փախեք ստեղից, այնտեղ ընդունվաշի, որ Փարիսներ շարեն սեփականությունը, հետո մտքով չի անցնի, որ մի քանի հայ կարողա 4 տարի առաջ ծառը ֆիքսի 30 կիլոմետր այն կողմից ասֆալտի, մենք սարերով, ձորերով եկանք խորոված, հա։ Ի մի դեպք էլ պատմեմ, այդ կամավորի պատմությունը էլի, որ իրական դեպք է սա։
բան ունեի, ես խոց ունեի ստամոքսի, տղեկ ասել էին, որ Ղարաբաղի բան պետք է, թթի օղի խմես, հետը ստրել էին, էլի գնացել եմ արտասահման աշխատելու, 33 ժամ թրել եմ ինչև հասա այդ երկիր, Տոկիոյի ռեյսով եմ իջնում, բոլորը սենց նեղ աչքերով, բան մեջտեղից ես եմ, սև արդեն, հա, արդեն սա հրաշս եկել, բան արդեն ծերացել եմ, բայր դուրս եկա, ասեց է, բարացույցը դուք եք Հայաստանին, նա իմ կողքերս ասնում, ես եմ, կարող այս յոկոնակաման, բա պիտի գնանք կեզի պատիվ տանք, ասեմ, թողի գնամ հանգստանամ սապրվեմ, նոր գամ, չէ, որ չէ, շատ ստիպեցին, ասի բերեցի բաժակ բերեք, բերեցի սեզ բացեցի, լծրեցի, նեք է միատ ծերուկ վերցեց, ինձ հոտ կաշեց ենց այց, ամա, ասիկա դու գամավոր կխմեք, ասում եմ չէ, ես որ ազրի պլեն էինք բրնում, զորով խմտում են գաղթիք տրեպան, թթի օղի էր, բնական տեղամիջով։ Կամավոր կերպով այս պատմությունների հետաքրքիր շարքը կարճատև դադարից հետո։ Սոնան չէ դեր մեհերի ինչ պտի պատմեր էր այս որ տտվում ես ու սենց Քիթու բերյանի վրա մի քանի հատ ակարդիոնիստի գրպանը, մի քանի հատ դողոլչու գրպանը, կլարետիստի, եկավ հասավի մոտ, իմ կոստյումիս գրպանները ես միշտ կարած են։ Սենց առավ տեսավ կարած, վրաց եկավ ես կոմս կարած, ոս մեր դնեստեն Բոլորից ժպիտ և ուրախություն ենք մաղթում և թող երբեմն Մարդկային գործոնն անդրադառնա ուրախ առիթների, Վաչե Գայան է, ձեր կյանքը ինձ թվում է շատ ավելի ուրախ է, քան ձեր կյանքը, պատմեք այն պատմությունները, որոնք ձեզ կապում են առավել, քան պարզապես սկին և տղամարդ հարաբերությունները։ Ուրեմն Լոս Անջելեսից էլի սկսեմ, որտեղ ընդեղ, որ տենց 40 օր միասին անցկացրեցինք, ամեն ինչ արեցինք, գնացինք բոլոր այդ թանգարանները, Գեյցի, չգիտեմ, Մոկա, բան, Լակմա, Նորտոն, Սայմոն, բոլորը գնացինք, այդ ինչ կար հնարավոր իվենթներ, բան, Օսկարս գնացինք, բան, նայեցինք, բան, գնացինք, որոշեցինք ոչ էքստրիմալ բան, գնացինք Magic Mountain, Six Flags, գնացինք միասին, շաբաթօր դե պատկերացնում ես ինչ հերթեր բան, վերցրենք այդ բաները, տոմսերը վերցրենք, էքստրա վերցրենք, որ առանց հերթ մտնենք, էքստրա վերցրենք այդ բոլոր խաղերը, բոլորը վերցրենք, սենց մտելենք, որ հեսա լավ ժամանակ ենք անցկացնել ու գնում ենք, ինչ որ ատրակցիոն, սենց գնում ենք, բան։ Ամբողջ ընթացքում ինքն ինձ ասում էր, չէ, մենք ճիշտ ենք անվոր գնում։ Հա, չէ, գնում ենք, ահա որ ահ ունեմ, սարսափ ունեմ բարձունքից։ Ասկզբից սենց գնում ենք, ուրեմն ջունգլիներ այդ ձայները դրածուս դու արդեն ճանապարհից վախում ես, էլի, սենց զգում եմ արդեն գայուշը ավելի սենց դանդաղ է գալի, ընթացքում սենց զգում չի ուզում, էլի, մեկ ես ձայնես լսում, սենց բարձրացող բան, մեկ ես սենց կյանք ուզում ես, դու գնա, բան, ես մնամ, ես կսպասեմ, ես չեմ նեղվի, դու նստի, բան, ես էլ արդեն դե եկել ենք, իրար հետ պիտի ժամանակ, ասում ոնց կլի տենց, արի ասում խնդրում եմ, արի մի հատը նստենք, աղաչում եմ, մի հատը կյանք ասում նստենք, եթե չուզես չենք նստի, լավ, ասում հա, գնանք X-Tune, X-Tune էտի ամենավերջի, ամենավախենալու բանն է, ինքը սենց մեջ կանց ես բարձրանում ու հերիք չի, որ ինքը սենց պտտվում է, այդ նստարանըտ էլ ա պտտվում էլ ու արդեն այդ զաշիտան, որ հականք, արդեն ես հասկացա ինչ ա ինքը լնելու, որտև սենց դու ամրացած ու սենց Բեթխովենի սենց երաժշտության տակ հանգի, սենց բարձրանում ենք վերև, միաց սենց ինչ-որ բան, ու մեկ ես ես պտտվում ես ու սենց Քիթու Բերյանի վրա ասֆալտին, չկա ոչ մի բան, ուղակի սենց իջնում ես պոլին, որն ենք նստում մյուսը, ինքը արդեն, որն ենք մյուսը նստում, այդ ադրենալին է զգացում, ու ինչքան կար այդ ատրակցիոնները նստել ենք արդեն, ինչքան կար այդ սկզբից իրա վախը ու այդ բանի ադրենալինից հետանցում, ինքը որն ակյանք մյուսը Ահավոր է, ահավոր։ Եմպես որ ադրենալինը մեզ հիմա կապում է։ Ադրենալինը։ Հիմնական կապող ողակը։ Մհեր, երբ համերգային շրջագայություններով եք գնում և երբ գնում եք ուղակի, որպես տուրիստ, տարբերություն լինում է։
Իհարկե, բայց ավելին ասեմ, որ միշտ երբ որ գնում ենք թիմով կամանդայով, ինչ որ գոլեգաներով ավելի հետաքրքիր է անցնում, քան թե ուղակի գնում ես հանգստանալ։ Որպես տուրիստ փող չես աշխատում։ Հա, այդ արդեն հետաքրքիր չի դա։ Ես վերջերս Եգիպտոսում էի պրոդյուսերի հետ, Քավորի հետ, Ժորայի հետ։ Շատ լավ էր, մենք իհարկե հանգստացանք, բայց երբ որ մենք միասին մեկնել ենք Յուրմլա, ունեցել ենք մի քանի տեղեր, համերգներ եւ այլն, ավելի հետաքրքիր է անցնում, որովհետեւ կան պատմություններ, կան հիշողություններ, կան ինչ որ պահ, որ դու չես կարողանում մոռանալ ու հիշում ես այդ տեղից, գոլեգաները կհամաձայնեն ինձ հետ, որ իրոք ամենալավ ճամփորդությունը գոլեգաների, գործընկերների հետ է։ Միանշանակ։ Շնորհակալություն, Հասմիկ, ես գիտեմ, որ դուք նաև հետաքրքիր մասնակցություն եք ունեցել անակնկալ կերպով հարսանիքի։ Այո, Աֆրիկայում, այո։ Հայերը ամուսնանում Աֆրիկայում։ Ոչ, Աֆրիկական հարսանիքի, ոչ, այո։ Это было в Африке, у нас командировка была в Африке. Нет, мы летали, это было в 97 году, в Нигере выполняли рейс, который перевозили паломников в Саудовскую Аравию, в Мекку. И оставались месяц в Африке, где вот мы проживали, в гостинице была свадьба. И мы, ну, нам интересно было, мы пошли посмотреть, что за свадьба, традиции их. Не? И мы это самое, подошли... Ну, где происходит это торжество, и мы были приглашены на эту свадьбу. Ну, зашли на свадьбу, они танцуют свои африканские танцы. Ну, не, и мне очень интересно было танец невесты. Очень похоже на наше. Вот как у нас невеста выходит, невесте дают шабаш. А? Шабаш. А там шабаш дают совсем по-другому. Ханзоров? Вот, нет, нет. Они берут деньги, колоду денег и именно прикладывают к колбу невесты. И вот так ударами, и вот так колодами денег. Для нас это было очень странно. И я начала с невестой танцевать. И представь, это самое произошло со мной. Начали меня тоже это сам... Ну, а потом я узнала, что это уважение. Уважение на свадьбе. Это капука пхоги, это танумен? Это вы знаете, нет, это остается все потом невесте. Правда, там дети собирают, бывает очень много денег. Остается это все невесте. И что вот интересно было, я уже что мне делать? Не без подарка, без ничего. И мне пришлось с пальца снять свое кольцо и подарить невесте. Ничего? Ну, мне как-то стыдно было прийти на свадьбу с ними. Самое, да. Хотя это кольцо мы ставим, цикели гельхинса. Вот, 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 вот. Артенчи, гельхинчи, я делаю... Я делала это самое ей колечко, а она в жесть это самое подарила мне свою шапку. Да. Это тут так, если шесть африкан, у них шесть целей, мы потом сын Сона едет шагельдян, африкан чей-то. Сона не лайк. Я сам Сона не сгрю, мам. Աֆրիկան որ ասեցիք, հիշեցի, հարսանիք, հենց Աֆրիկա հարսանիք։ Սոնան ինձ մի անգամ գրում է Facebook-ում, Սոնայի դե խոսալը բոլորս գիտենք, շատ համով է խոսում, ասում է, «Ազիզ, ոնց ես, ինչ կա»։ Ասեցի, «Լավ, Սոն ջան, այսուր ես, բա»։ Ասեցի, «Քաղաքում չեմ, Աֆրիկայում եմ, մի հատ հարսանիք կա»։ Հարսանիք եմ եկել երկել, «Այ տիպդ կտրվի, հա դու Աֆրիկա էլ կհասնես»։ Ասեն, «Նենց լավ ժողովուրդ են, Սոն, նենց բարի մարդիկ են»։ Ազիզ, դե մի երկու հատ գործ կծրու, ես էլ գամ աշխատեմ Աֆրիկա։ Այդա ես Սոնային հատուկ ողջույններս եմ ուղարկում, որովհետև նա պետք է հրավիրենք նրան, որպեսզի նա շատ հետաքրքիր պատմություններ կունենա։ Եթե Սոնան չէ, մեհերի ինչ պիտի պատմի այսօր։ Այ ապրես։ Լավ, հարգելի Գազերի ջան, այսքան որ հարսանիքներից պատմեցին, մի հատ հետաքրքիր պատմություն պատմեմ։ Մոսկվայում հրավիրել են հարսանիք նվագելու։ Հիմա գնացել ենք առավոտյան տղայի տունը, պիտի տղայի տնից նվագով գնանք հարսի տուն։ Վերջը, որ արդեն դոլ ակարդիոնը, ուրեմն իմ հետ ակարդիոն, դոլ, կլարնետ, ես զուռնա պետք է նվագեմ, որ արդեն նվագը սկսեց, այս տանտերը ոգևորվեց, պաշկեն ջեբից հանեց, այս մի քանի հատ ակարդիոնիստի գրպանը, մի քանի հատ դոլ, այս դոլչու գրպանը, կլարնետիստի, եկավ հասավի մոտ, իմ կոստյումիս գրպանները ես միշտ կարած են։ Որպեսի հետո վերավաճում։ Սենց հարավ, տեսավ, հիմա էլ է կարած։
Սենսարավ տեսավ կարած, ֆրաց եկավ ես կոմս կարած, ուզում էր դնես դեր կարած, դես ես մտցիր ասավ, սենց աշկեկուշ մուզիկան չեմ տեսել այսքան ժամանակ։ Դես սովորաբար դի բացել, ասավ սենց աշկեկուշ մուզիկան չի տեսել։ Բայց վերջը ինչ արեց այդ կապուկի հետ։ Ասեցի դիագարդիոնիստի գրպան։ Դա պարտքով կտա։ Գեղեցիկ պատմությունները շատ են, եթե փորձենք արդեն ամփոփել։ Ինչ է տալիս ճամփորդությունը մարդուն եւ մասնավորապես հային։ Եվ հետաքրքիր մի փաստ, ես շատ քիչ եմ տեսել միայնակ ճամփորդող հայի։ Մենք միշտ կամ ընկերներով ենք, կամ ազգականներով, կամ ինչ-որ մեծ խմբով, չէ՞, միայնակ ճամփորդող շատ քիչ կա։ Հրաճ, միայնակ երբերից է ճամփորդած կա՞ք։ Շատ։ Միայնակ շատ տեղել է առիթներ ու շատ պատահական է եղել, ասեմ։ Մեր նոր հայերի այդ կավենի թիմը ճամփ գնում էին առաջին անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, իրենց այդտեղ ճանապարհեցի ու ունեն ստացվեց, իրենք Մոսկվա պետք է գնային, Կրիստալում ելույթ ունենք, նոր գնային Լոս Անջելես, ես այդտեղ իրենց ճանապարհեցի ու հաջորդ օրը Ամերիկայից ինձ ընկերս զանգարեց, ասեց ինչ գործ կա, շտապ պետք է գաս, մինչև իրենք Մոսկվայից եկան Ամերիկա, ես մենակով թրանդեղ իրենց դիմավորեցի, գժվել էին տեղ երկրը, մենակ շատ է եղել, որ այդտեղ ճամփորդել եմ, շատ անսպասելի ու ու շատ տարբեր եւ մինչեւ Կոլումբիային հասել ընդեղ մինչեւ Ավստրալիա ամբողջ աշխարհը մենք ժամերով օրերով аэроպորտներում, բայց ճամփորդելու մեջ շատ լավ բաներ կա, որ ցանկանայի որ բոլորը գնային ճամփորդեին, այսինքն այդ տոմսը որ գնում են մի կողմանի չգնային, գնային երկ կողմանի, այսինքն հետադարձով էլի անպայման, թե չէ պետքա գնալ, տեսնել, շփվել, ընդեղի լավը շատ լավ բաներ կա դրսում, որ ընդեղի գույները, ընդեղի շատ լավ բան, ես ցավում եմ, որ ընդեղից վատն են բերում, ընթորինակում, այսինքն այն լավ բաները մենք տանում ենք մեզ հետ, թողում ենք դրսում, ընդեղի վատը վերցնում գալիս ենք։ Կուզենայի, որ արվեստագետներն էլ պետքա գնան անպայման, գնան լիցքավորվեն, իրենց տեսնեն այդ գույները, այդ ամեն ինչը, ոգևորվեն ու գան ստեղ ստեղծագործեն։ Բայց հետաքրքիր բան ասեմ, հաճախ անգամ երբ որպես տուրիստ թվում է, թե բոլոր պայմանները տապահովված մեկնում ես երկրից դուրս, հանդիպում ես այնպիսի անհարմարությունների, որոնք ապշեցնում են, եւ վերադառնալով Հայաստան ուրիշ աչքով ես փորձում նայել եւ հասկանում ես, որ դու ել ունես գեղեցիկ շենք, դու ել ունես շատ գեղեցիկ բնակավայրեր, հրաշալի բնություն եւ գուցե խնդրահարույց համակարգ է, որը լավ չի կարողանում իրացնել այն ամենը, ինչ ունի, բայց մենք ունենք շատ լավ բաներ, որ ճամփորդությունից հետո առավել ես գնում։ Անպայման, ու մենք կարող ենք մեր երկիրը, մենք ինքներս կարող ենք այդ ձև սարքել, որ դրսի մարդն էլ գա, այստեղ լիքը շատ լավ բաներ կա։ Ու գա միակողմանի տոմսով։ Ու գա միակողմանի, ինչու՞ չէ, մեր դռները միշտ բաց է ու չեմ կարծում մի մարդ, ու այսօր շատ ուրախ եմ, մենք ես անցյալ օրը Թումոյում շատ երիտասարդներ կան, այնտեղ ծնված, այնտեղ ստացած կրթություն, ընդ միշտ վերադարձել են, այստեղ հաստատվել են, ամուսնացել են, արդեն ընտանիք, ես շատ ուրախանում եմ, պետք չի ամեն ինչը տենց վատ, նեգատիվ նայել, բոլորը գնում են, ոնց գնում են, նենց էլ հետ են գալու, ասեմ, ոչ մեկ էլ չի գնալու, ընդեղ հիմնական մնա։ Եվ մեր տղամարդկանց ու կանանց դերակատարում այդ հարցում շատ մեծ է, եւ նույն Հրաչն էլ, եթե ժամանակին չմնար ու այստեղ չզարգացներ շատ իր ճյուղը արվեստի, էլի խնդիր կլիներ, եւ բոլորը յուրաքանչյուր մնացող, բայց Վաչեին կեցես Վաչե, որ գանեն հայրենադարձեմ։ Այո, այսպեսի խոսք ասում են, երբ Արավոտյան տեսնում է ժպտացող մարդու, ուրեմն կամ տուրիստ է, կամ խելացնոր։ Ես կուզեի, որ մեր իրականությունը ներեցեք գանե, Վաչեն տուրիստ է, թե խելացնոր։ Արավոտյան բաղ փողոցում ես կուզեի, որ մենք հանդիպեինք ավելի շատ ժպտացող քաղաքացիների, եւ ինչը նաեւ կհանդիսանար շատ գեղեցիկ ու լավ հիմք, որպեսզի մեր քաղաք, մեր երկիրը շատ ավելի շատ տուրիստներ գային, եւ այդ պոտենցիալը մեր քաղաքն ունի։ Սթիվ Բրաունն ասել է, այստեղ Երևանը, ես լսել եմ, որ Երևանը վարթագույն քաղաք է, բայց ես այստեղ ոչինչ չեմ տեսնում, ի՞նչն է վարթագույն։ Մենք ունենք այդ վարթագույն պոտենցիալը, պարզապես մի փոքր ճիշտ չենք այն ցուցադրում։ Վարթագույն գույնի առումով, գույնի առումով վարթագույն պոտենցիալը։ Բայց չգիտեմ, օրինակի համար այդ որ ասեցիք, առանձին ճամփորդել բան, Գայուշնա շատ ճամփորդ է առանձին Եվրոպայում, բոլոր երկրները վրացել, այնս բաղ չի վիճակվել տենց Եվրոպա գնալ, բայց այս մոտ ժամանակներս մեր Արամեն Պետրին, ինչպես բոլորս գիտենք, Եվրատեսելում ներկայացնելու է Հայաստանը, ու մենք էլ, այո, ու մենք պրոմոտուր ենք մեծ մշակել, որ միասին պետք է գնանք մեր ակումբով, միասին Ռուսաստանով, հետո լինելու ենք Ֆրանսիայում, Գերմանիայում, Հոլանդիայում, Բելգիայում, Պոլշայում, բոլոր հայաշատ տեղերը լինելու ենք, մեր հայությանը կոչ եմ անում գալ, Արամին խրախուսել, բոլոր որ լավ լինի այս անգամ։ Մենք միանում ենք կոչին եւ իհարկե մաղթում ենք նրան հաջողություն, իսկ ավարտելով այսօրվա եթերը կասեմ մի բան։
Ուրախ զավեշտալի պատմությունները շատ են, բայց հարցը դրանում չէ։ Ես գիտեմ մի բան, որ Հայաստանից մեկնող որակով մարդը Հայաստանի բնակվող, հայաստանցի, չեմ սիրում այդ բառը, բայց ինչևիցե հայաստանցին վարակում է իր սիրով, մարդկայնությամբ, իր լավատեսությամբ դրսում ապրող շատ հայերի։ Փարատում է նրանց կարոտը եւ սա պատահական չէ։ Այս ամենի հանրագումարում մի որակով քաղաքացին կարող է փոխել իր երկրի մասին դրսում գոյություն ունեցող տեսակետը։ Ուրեմն լինենք կիրթ, զարգացած եւ թող մեր ճամփորդություններն անգամ նպաստեն մեր երկրի զարգացմանը։ Կհանդիպենք, մնացեք ուրախ։